Իգրան Սիմոնյանը Facebook-յան իր ջում գրել է։ Սա Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Քոչարյանին վարչապետ դարձնելու ճանապարհին կարտեզի վերջաբանն է։ Ռոբերտ Քոչարյանը դարձավ մեծահարուստ մարդ, կեղծելով Հայաստանի Հանրապետության ասամանադրությունը։ Նրա տղան չէր կարող մեր օրերում դառնալ վարչապետ, կեղծելով ասամանադրությունը, որովհետև ասամանադրությունը արդեն ворբ ու անտերջի, ինչպես իր հոր ժամանակ, այն արդեն ունի իր երաշխավորը։ Հանձինըս Հայաստանի Հանրապետության գործող վարչապետի ուստիպված նա փորձեց տալ մանիպուլատիվ խաղեր, ձևացնելով թե ինքը արդեն հաղթանակած կողմ է, ընդառված վարչապետ միշտ հեգնան խառն ժպիտով, շատ ինքնավստահ, արհամարական եւ իշխանատենչ հայացքով։ Ձերքերը գրպաններում դրած, հերվից ուղորթում է ամբողջ դեպի սադրանք։ Սեփական թղթակիցների հետ խոսում է շատ սիրալիր, տալիս անիմաստ եւ անհասկանալի ողնաբանություններ։ Վարչապետի հասնելուն հնչեցնելով ամենավերջին խոսքերը եւ հակառակը իր համար ոչ յուրային թղթակիցներից խույսեր տալիս ամենավերջին վախկոտի նման։ Ամենազավեշտալին այն է, որ երկրի վարչապետին, երկրի թիվ 1 պետական աշխատոնյայն, երկրի զու գերավոր գլխավոր հրամանատարին քննադատելով անձնական ուժեղացված պաշտպանական միջոցների համար իրենից ոչինչ չներկայացնով Լևոն Քոչերանը շրջում էր տասնյակից ավելի թիկնապաղներով, որոնք նրան պաշտպանում էին, թղթակիցների ոչ այնքան հաճելի ավելի շուտ անցանկալի հարձերից։ Ֆրանսիան հրապարակա դարձավ այս երիտասարդի եւ նրա հոր վերջին կանգառը իրենց կարիերայի ճանապարհին։ Նայերո այսօրվա Ֆրանսիայի հրապարակի մի շատի մի անեկդոտ։ Մի ամուսնացած երիտասարդ ունենում է մի հատել սիրուհի։ Ամեն իրիկուն գնում է սիրուհուն, մնում է միջև որ 기շեր նոր գալիս տուն։ Մի օր էստղայի կինը մահանում է, երեխաները մնում են ворբ։ Մոտիկ հարազակ մարդիկ խորուրդ են տալիս, որ մեղք են երեխաները, պսակվի։ Սա էլ թե հարմար կնիք չկա։ Ում հետ պսակվեն, թե՞ ба այ տղա դու սիրած ունես գնա նրան բեր համքես կնիք կլինի, համել երեխային դիրություն կանի։ Իա, էլ ինչ գուզեք։ Բայրի գունները ուրեմ գնալու։ Հիմա հրաપરાկում հավաքված էս մի քանի մարկային խաժամուրն է։ Մեկը փողի ետևից է եկել, մեկն է ինքնաբերաբար, մեկը սովորույթի ուժով։ Ահա է վերջ, այնինչ ունի սկիզբ ունի նաև վերջ։ Մեր հարցերին պատասխանում է խախ տեխնոլոգ Արմեն Մադալյանը։ Պարոն Մադալյան խորթարնական ընդդիմությունը շարունակում է փողոցում իրականացվող տարբեր ակցիաների միջոցով իր բողոքն արտահայտել Գործող Իշխանության դեմ։ Դրանք ժամանակ առ ժամանակն միջվում են Ֆրանսիայի հրապարակում անցկացվող մշակութային միջոցառումներով քննարկումներով։ Ինչպես կբնութագրեք այս գործելավոճը։ Անդեմության ցորցողությունները կбаժանեմ երկու փուլի։ Առաջին փուլը ցորցողությունների մեկնարկն էր, երբ Արթուր Վանեցյանը գնաց ազատության հերապարակ ու այնտեղ սկսեց քաղաքական կյանքն ակտիվանալ։ Այս փուլի մեջ կարելի է տեղավորել նաև Ջահերով Երթի դեպի դիզերնակաբերթի հուշահամալիր, ոչ թե երիտասարդների 4 կողմից Երևան մտնելը։ Առաջին փուլում խնդիր էր դրված արտնացնել պայմանականորեն սկսած Լաունին։ Լաունն արտնացավ, այսինքն մոտավորապես մի 10.000 հոգի զանգված կա, որը մշտապես կայուն պայքարում է իշխանությունների դեմ ու մասնակցում է անդիմության երթերին։ Առաջին փուլի խնդիրը շատ լավ կատարվեց։ ԵՎ ՓՐ-ով եւ, և կազմակերպչական տեսանկյունից մայիսի 4-ը դրագագատնակետներ, երբ մոտավորապես 25-ից 30 հազար մարդ եկավ Ֆրանսիայի հերապարակ։ Հաջորդ օրվանից պետք է իրականացվեր երկրորդ փուլը, այսինքան այդ պայքարող հիմնական զանգվածին ավելացներ սոցիալական հասարակական տարբեր շերտեր, բայց դեր ավելացներ ճնշումն իշխանության վրա։ Սրա համար պետք էր ուրիշ տեխնոլոգիա, ուրիշ մարտավարություն, բայց կարծես այդտեղ սկսեց շարունակվել առաջին փուլի մարտավարությունը, որն իրեն չարդարացրեց, ինչի հետևանքը դու կարծ են նշաչիկ օրը մեջ պայքարն է հասկանալի է որ շարժման ղեկավարները հիմա մտորում են նոր ռազմավարություն սկսելու մասին որովհետև դեպքերը բնականոն ընթացքով չեն ընթանում շարժում նորեցոր չի զարգանում այսինքն կան հասել են մի փուլի որ ոչ զարգացում կա ոչ հետընթաց իսկ այդպես երկար չի կարող մնալ կամ պետք է զարգացում լինի ու հասնի գագաթնակետին Իշխանապողություն լինի կամ իշխանությունը բռնի կերពով ջարդի այդ շարժումը։ Երկրորդ տարբերակը երբ շարժումը կնստինքի անկմարի ու ամեն բան կվերադառնա ի շրջանەسյուր։ Հիմա այդ կետում են։ Մեր հարցերին պատասխանում է ազգային ժողովի նախին պատգամավոր Անի Սամսոնյանը։ Տիկին Սամսոնյան, եթե գնահատելու լինեք հայաստանյաններ քաղաքական կյանքը, ապա ինչպիսին կլինի ձեր գնահատականը։ Խոր եւ համապարփակ դեգրադացիա, սա է, իմ գնահատականը, որովհետեւ այս ներքաղաղական իրադրության մեջ չկան քաղաքական գաղափար եւ պայքար։ Խորթարանական անդիմությունը ճկնաժամի մեջ է եւ ճնշումների տակ, որի համար դուրս եկել փողոց իսկ իշխանությունը ձևացնում է, թե ամեն ինչ լավ է։ Խորթանական ընդդիմության ասելիկը սնանք է, բայց աղմուկը շատ է եւ չի թողնում, որ առողջ քաղաքական մտքեր գեներացվեն դաշտում։ Այնքան ֆինանսական եւ մեդիա ռեսուրս է ներդրել Հայհoyanքի վիրավորանքի գեղչկական հայենասիրական ղարքախոսների միջնադարյան հակաթուրքական կողմերի մեջ, որ ծիստը տուղակի խառնում է գլուխտել պատտվում։ Այնքան շատ են ինձասոմբադու իշխանության դեմ չեի։ Իմայն ինչու էս այս անդիմությունը քննադատում։ Նախ մարտիկ մոռացել են դոր այս անդիմությունը, որպես քաղաքական դերակատարի եւ ղեկավարող ուժի մերժել եմ նաեւ ես ու ոչ մի պարագայում չեմ կարող աջտփանել նրանց հակահեղափոխական Ու իշխանական ձգտումները եւ երկրորդ իմ ձայնը որպես անդիմություն լսելի էր երբ Խաղաղական դաշտը մաքուր էր եւ Նիկոլ Փաշինյանը իդեմեսմես ուներ անխոցելի եւ շանտաժի չընդառկվող անդիմություն։ Հիմա Նիկոլ Փաշինյանի փողոց դուրս եկած ծրդի ընդդիմադիրները չեն ཐողնում որ Խաղաղական միտքը տեղ հասցնես։ Եթե դրա մեջ չկա հայհոյանք եւ ագրեսիա, ես չեմ պատրաստվում միայն մարդկանց էմոցիոնալ ծափահարություներին արժանանալու համար այդպեսին դիմադիր գործիչ լինել եւ ինձ նման շատերը։ Ահա թե ինչու ներքաղաղական դաշտում մնացել է դերասանների երեսպաշտ բարձր գොරացող անդիմություն, խաղացողներին եւ պատեհապաշտներին։ Բայց հուսանք, սա երկար չի տևի, որովհետեւ այս ներքաղաղական վիճակը մեր ժողովրդին եւ մեր պետությանը լավ բաներ չի խոստանա։ Մեր հարցերին պատասխանում է Երևանի ռամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարյանը։ Պարոն Նավասարյան, ինչպե՞ս է գնահատում ներքաղաղական կյանքում կատարվողը ու ինչպե՞ս է դա արտացոլվում զանգվածային լրատվական միջոցներում։ Մեզանум քաղաքական կյանքն ու լրատվամիջոցները նույն բանով են շնչում ու ապրում։ Այսինքն լրատվական դաշտը <li>ովին ծերտաճաց է քաղաքականության ու քաղաքական գործիչներին ուժերին հետևաբար կախված նրանից Թեև որ քաղաքական ուժն ինչ դիկորոշում ունի այսօր եւ ընդհանրապես այնպես է լրատվամիջոցներն են բաժանվում ճամբարների փոքր բացառությամբ ինչ է տեղի ունենում կարծում եմ բոլորըս գիտեն ու դա համարժեքորեն թե եւ ոչ անկողմնակալ մտածումներով արտացոլվում են նաեւ լրատվամիջոցներում Կատարվող նանաչեր Լուսաբանելու սկզբունքն այսօր որքանով է պահպանվում։ Ինչպես ասացի, բավական դեվերացված են եւ քաղաքական կյանքը եւ լրատվամիջոցները ու անաչառություն կարող են տեսնել լրատվամիջոցների միայն փոքր սեգմենտում։ Լավագույն դեպքում ինչév 20%-ը կարող է դալինել ընդհանուր մեդիա շուկայում։ Պարոն Նավասարդյանի սկիզբողությունների ոչ անաչառ մոտեցումն ինչ ազդեցություն կամ հետևանքներ է ունենում հանրության падկերացումների ընկալումների վրա մարտիկ, որոնք խաղակականապես հասուն չեն կամ քիչ իրազեկ են դրատվամիջոցների հոսքից կամ շշկրվում են կամ յենթարկվում են ինչ-որ մի ճամբարի դրատվամիջոցների կողմնորոշիչներին եւ համապատասխանաբար կարող են նաեւ խեղաթյուրված պատկեր ստեղծել իրենց համար կամ ընդհանրապես հստակ պատկերացում չունենալ թե ինչ է տեղի ունենում Այո, ցավոք մեր հասարակությունը բավական շատ է ապակողնորոշված եւ ներքին եւ արտաքին քաղաքականության առումով։ Կարող ենք արձանագրել, որ լրատվամիջոցների մի մասն իր արժchev խնդիրը դրել՝ ապակողնորոշել մարդկանց ու իրենց նպատակին հասնում է։ Չեմ կարծում, որ նպատակին հասնում են, որովհետեւ մարտիկ, որոնք շշկրված են, կարծում եմ, մեծամասնություն են կազմում ու դա է պատճառը, թե ինչու այսօր մենք քաղաքացիական ակտիվություն առանձնապես չենք տեսնում։ Մարդկանց համար կյանքի պատկերը բավականին մշուշոտ է, ու քանի որ այդպես է վճռականություն չեն դրսևորում այս կամ այն քաղաքական ուժին աջակցելու առումով։ Այնպես որ կարծում եմ, չեն կարողանում իրենց օրակարգն արդյունավետորեն առաջ տանել։ Պարոն Նավասարդյան, այսինքն կարծում եք, որ փողոցում պայքարող քաղաքական ուժերն այսօր հանդրային լայն աջակցություն չունեն։ Եթե խոսքն ակտիվ հանդրային աճակցության մասին է, ապա այո, շատ ճանաչապակ է, եւ որքան կարող ենք տեսնել նվազման միտում ունի։ Կարող են լինել մարտիկ, որոնք пассив տանը նստած աճացում են, բայց ինչպես գիտենք, ղաղակական զարգացումները կապված են կոնկրետ գործողությունների հետ։ Եթե չկա կոնկրետ գործողություն, չկա նաեւ ղաղակական գործունեության արդյունք։